Այս բեյջերով մեկնարկում է այս երիտասարդների հեռուստակարիերան։ Նրանք սովորելու են հեռուստատեսային գործ։ Հայաստանի ամենամեծ առաջատար մեդիա միավորումը Pan Armenian Media Group-ը բացել է Pan Armenian Media դպրոցը։ Որպես մասնագիտություն ընտրեցի հաղորդավարությունը։ Եկել եմ այստեղ սովորելու մոնտաժ։ Օպերատոր պետք է դառնամ եւ ամենալավ տարբերակը այս դպրոցն է եղել։ Դասավանդման բացառիկ մեթոդիկա՝ տեսականը գործնական, գործնականը տեսական։ Pan Armenian Media դպրոցը տալիս է այդ հնարավորությունը։ Տեսական եւ պրակտիկ դասերը անցկացվելու են Pan Armenian Media Holding-ի հեռուստատեսություններում, ռադիոյում եւ տպագիր խմբագրություններում։ Մենք որոշեցինք, հաշվի առնելով այն բոլոր ռեսուրսները, թե մարդկային, թե մասնագիտական, թե մտավոր, որը ունի այսօր Pan Armenian Media Group-ը, որը իրավամբ համարվում է Հայաստանի ամենամեծ մեդիա հոլդինգը, ինքներս կրթել եւ ինքներս պատրաստել այն մարդկանց, ում վաղը անվանելու ենք մեր գործընկերը։ Pan Armenian Media դպրոցում դասընթացը կտևի կես տարի։ Սա մի հսկայական հարթակ է, որտեղ Հայաստանի առաջատար մասնագետները սովորեցնելու են ամեն ինչ ժամանակակից հեռուստատեսության մասին։ Pan Armenian Media դպրոցի ուսանողները սովորելու են լրագրության հիմունքներ, ժուրնալիստիկայի նրբությունները, հմտությունները, էթիկան, լրագրողական էթիկան, որը շատ կարևոր է, եւ լրագրության արևմտյան ստանդարտները։ Հաղորդավարական աշխատանք, մոնտաժի արվեստ, օպերատորություն, ռեժիսուրա, լրագրություն, պրոդյուսերական աշխատանք։ Pan Armenian Media դպրոցում մասնագիտացումները կլինեն ըստ ուսանողների նախընտրության։ Մեկ ամսվա ընթացքում մոտ 200 դիմող եղավ, որից ընտրեցինք 45-ին։ Դիմորդների կեսը կատարել է իր ընտրությունը։ Նրանցից մեկը Հրանուշ Տոնոյանն է։ Մասնագիտությամբ երաժիշտ է, երազում է դառնալ հաղորդավար Armenia TV-ում։ Ինձ դուր է գալիս Armenia TV-ն, քանի որ նա առաջատար է Հայաստանում, եւ վստահ եմ, որ ամեն ինչ մեզ մոտ կստացվի։ Մեդիա դպրոցում դասավանդելու են բոլոր նրանք, որոնք ստեղծում են ժամանակակից հայկական հեռուստատեսությունը։ Pan Armenian Media Holding-ի մեկնաբանները, հաղորդավարները, լրագրողները, խմբագիրները, ռեժիսորները, աստղերը։ Ես կարծում եմ, որ պահանջ կա բոլոր մասնագիտությունների հետ կապված եւ մեր մեդիա դաշտը վաղուց ունի նորանալու, թարմանալու, էքսպերիմենտներով համալրվելու կարիք։ Առաջին բանը, որ ասելու եմ եւ ցույց եմ տալու նաեւ այս ուսանողներին, դա այն է, որ սա հեշտ ճանապարհ չի։ Եւ այն, որ դուք ընտրել եք տեսանելին, սա կրկնակի բարդ մի գործ է, որտեղ պետք է լինես 100%-ով լիարժեք ու միշտ պատրաստ։ Pan Armenian Media դպրոցի շրջանավարտները կստանան դիպլոմներ։ Հեռուստատեսային դարբնոցով անցած եւ լավագույնը ճանաչված սաները աշխատանքի կընդունվեն հոլդինգում։ Ընդունելությունը շարունակվում է՝ պրոդյուսերական աշխատանք, ռեժիսուրա, լրագրություն եւ հնչյունային ռեժիսուրա մասնագիտացումներով։ Pan Armenian Media դպրոց։ Ձեր գիտելիքը մեր ապագան է։ Լիլիթ Ասլանյան, Միքայել Թումանյան, Ժամը լրատվական։